Հրաչյա Վաճիկի Հակոբյանը իմ քայլը խմբակցությունից է։ Ծնվել է 1980 թվականի հուլիսի 15-ին Երևանում։ Դերասան է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի կնոջ Աննայի հարազատ եղբայրն է։ Հրաչյան ամուսնացած է եղել դերասանուհի Մարիամ Արիստակեսյանի հետ։ Արդեն 3 տարի է, ինչ նրանք ամուսնալուծվել են։ Նրանք ունեն 2 զավակ։ Դերասանուհի Մարիամ Արիստակեսյանը իր հարցազրույցներից մեկի ժամանակ ասել է. «Երկուսս էլ հասկացանք, որ ավելի լավ է լինենք առանձին և ամեն մեկս մեր կյանքը շարունակենք տարբեր» ուղություններով։